Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 102 նոր դեպք, ապաքինվել է ևս 50 մարդ։ Արձանագրվել է մահվան 2 դեպք։ Պացիենտները եղել են 78 և 66 տարեկան տղամարդիկ։ Նրանք ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան ևս 2 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 9 է։ Կառավարությունը հաստատել է կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 17-րդ ծրագիրը, այն վերաբերում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին։ Միջոցառման նպատակն է օժանդակել կորոնավիրուսի տարածման հետևանքով Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիաների ոլորտի առանձին տնտեսվարողների մոտ առաջացած դժվարությունների հետևանքով արդյունավետ աշխատատեղերի պահպանությանը, ինչպես նաև ոլորտում նորարարական գաղափարների իրագործման և առևտրայնացման խթանմանը, նշել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը, ավելացնելով, որ աջակցությունը լինելու է դրամաշնորի տեսքով։ Նախարարությունը իրականացրել է ոլորտի ներկայ իրավիճակի ուսումնասիրություն, հարցում է իրականացվել 185 ընկերությունների շրջանակներում և վերլուծություն, որի արդյունքում պարզվել է, որ հարցմանը մասնակցած ընկերություններից 54% մոտ ֆինանսական շրջանառության առումով բացական արդյունքներ են գրանցվել, իսկ մարդկային ռեսուրսի զբաղվածության ցուցանիշով ընկերությունների միջինում 45% մոտ առաջացել են ազատ ռեսուրսներ։ Հաշվի առնելով կառավարության որդեգրած այն քաղաքականությունը, որ համավարակի պատճառով ստեղծված իրավիճակը անհրաժեշտ է օգտագործել նաև որպես նոր հնարավորություններ, հարցմանը մասնակցած ընկերությունների 74%-ը պատրաստակամություն է հայտնել մշակել նոր տիպի արտադրանքներ կամ վերամասնագիտանալ և ապրանքատեսակների ստեղծման մեջ ներդրումներ կատարել։ Սա վերաբերում է, պարոն փոխվարչապետ, այն ընկերություններին, որոնք հիմնականում ծառայություններով outsourcing-ով են զբաղվում։ Ելնելով ստեղծված տնտեսական իրավիճակից, նախարարությունը մշակել է ոլորտի տնտեսվարողների համար դրամաշնորհային փաթեթներ, որի նպատակն է օժանդակել կորոնավիրուսի տարածման հետևանքով ոլորտի տնտեսվարողների մոտ առաջացած դժվարությունների հետևանքով արդյունավետ աշխատատեղերի պահպանությանը, ինչպես նաև խթանել ոլորտում նորարարական գաղափարների իրագործմանը և առևտրայնացմանը։ Տնտեսվարողներին դրամաշնորհները տրամադրվելու են հետևյալ սահմանաչափերով և շահառուների շրջանակներով։ Նորարարական դրամաշնորհներ, որոնց կարող են դիմել վերջին 2 տարում Հայաստանում գրանցված և պրոդուկտ ստեղծող տնտեսվարողները, դրամաշնորհների առավելագույն չափը 10 միլիոն դրամ։ Երկրորդ կետով կայացած ընկերությունների դրամաշնորհներ են կոչվում, որը 2 տարուց ավել Հայաստանում գրանցված ծառայություններ մատուցող տնտեսվարողներն են, որոնք պատրաստ են ներդրումներ կատարել և նոր պրոդուկտներ մշակել։ Դրամաշնորի առավելագույն արժեքը 20 միլիոն դրամ է։ Եվ երրորդ կետով համաֆինանսավորման դրամաշնորհներ, որը այն տնտեսվարողների համար է տեխնոլոգիական ոլորտում, որոնք կներգրավեն հաստատխտավորված և հաստատված ներդրումներ, տրամադրվում է 100% չափով համաֆինանսավորում, ոչ ավելի քան 30 միլիոն դրամ։ Սա վերաբերում է այն ընկերություններին, որոնք այս տարվա ընթացքում վենչուրային կամ այլ տիպի հրեշտակների կողմից կամ այլ տիպի ներդրումներ, ներդրող հրեշտակների նկատմամբ, կամ այլ տիպի ներդրումներ փաստաթղթավորված կներգրավեն։ Այս տերմինալոգիան ուզում եմ բարձրաձայնեմ, որպեսզի գործընկերների համար էլ հայտնի դառնա։ 2 տեսակի ներդրողներ կան, դրանք վենչուրային ընկերություններն են և ներդրող հրեշտակներ են կոչվում միջազգային պրակտիկայում։ Դրանք այն ձեռներեսներն են, անհատներն են, որոնք այս կամ այն նորարարական ընկերություններում ցանկանում են ներդրում անել և փայաբաժին ունենալ։ 814 միլիոն 90 հազար դրամ Շիրակի մարզում անօթևանության խնդրի կարգավորման նպատակով։ Կառավարությունը հաստատել է Աղետի Գոտու բնակավայրերում երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության միջոցառումները։ 814 միլիոն 90 հազար դրամ հատկացվելու է Շիրակի մարզպետարանին, որից 794 միլիոն 653 հազար դրամը կտրամադրվի Շիրակի մարզի 8 գյուղական բնակավայրերում ծրագրի շահառու ճանաչված 55 ընտանիքներին։
ընտանիքի, բնակելի տների կառուցման նպատակով, իսկ 19.319.000-ը Գյումրիում և գյուղական բնակավայրերում շահառու ճանաչված թվով 4 ընտանիքի բնակարանի գնման վկայագրի միջոցով բնակարան ձեռք բերելու նպատակով ֆինանսական աջակցություն տրամադրելու համար։ Այսօր ազգային ժողովում շարունակվել է հերթական նիստի աշխատանքը։ Քննարկվել է կառավարության ծրագրի 2018-19 թվականների կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Տաթև Հայրապետյանը անդրադարձ է կատարել Արտաքին քաղաքականությանը։ Ի ուրախություն ինձ դեսպանների, փոխնախարարների բազմաթիվ հարցազրույցները հանրային դառնալը իսկապես մեծացնում են վստահությունը մեր դիվանագիտական կորպուսի և արտգործնախարարության աշխատանքի նկատմամբ։ Կարևոր եմ համարում նաև անցած տարում երիտասարդ դիվանագետների խորհրդի ստեղծումը որպես կարևոր հարթակ երիտասարդ դիվանագետների մոտիվացման և դրսևորման համար։ Այս բոլոր փոփոխությունները նաև հնարավորություն ստեղծեցին, որպեսզի մեր դիվանագիտական դիվանագետները և տարբեր երկրներում մեր դեսպանները լավագույնս արձագանքեն ճգնաժամային իրավիճակում մեր քաղաքացիների հետ առնչվող խնդիրներին։ Մենք չունեցանք ոչ տնտեսական, ոչ քաղաքական ցնցումներ եւ մենք անցնցում դիմակայեցինք արկա համավարակին, հայտարարել է իմ քայլը խմբակցության պատգամավոր Արմեն Փամբուխչյանը։ Թվերով ներկայացված էր ամբողջությամբ զեկույցի մեջ, ինչ ծրագրերը իրականացրել նախորդ տարի կառավարությունը, եւ այս թվերը կլինեին առողջինչ, եթե մենք չզգայինք դրա շոշափելի եւ առարկայական արդյունքը, եւ ես պետք է նշեմ, որ մենք դրսում ամեն օր քաղաքացիների հետ շփվելով զգում ենք, որ այդ թվերը իրական են եւ այդ թվերը արտացոլվում են նաեւ իրականության մեջ, որովհետև իմ գործընկերները նշեցին մարդիկ, որոնց աշխատավարձը նախորդ տարում բարձրացվել է կառավարության կողմից, որոնց համար լուծվել են սոցիալական խնդիրներ, ապահովել է ենթակառուցվածքները ապահովել եւ մնացած բոլոր ոլորտներում, որտեղ եղել են բարեփոխումներ, դա ուղիղ ազդել է մեր քաղաքացու կենսամակարդակի վրա։ Ես չեմ հիշում, որ այսքան երկար քննարկված լիներ կատարողականը, հավանաբար, որովհետև ակնկալիքներն են մեծ, հայտարարել է իմ քայլը խմբակցության պատգամավոր Գայանե Աբրահամյանը։ Եվրոստատի տվյալով Հայաստանը 2019-ին Եվրոպայում ամենամեծ հնայի աճ արձանագրած երկիրն է, ինչպես իմ գործընկեր Արտակ Մանուկյանն ասաց, աշխարում էլ 7-րդ տեղում ենք։ Եվ սրանք զուտ ցուցանիշներ չեն, վիճակագրական տվյալներ չեն, զուտ այլ հենց ուղիղ մարդկանց կյանքի որակի բարելավման ցուցիչներից են։ Տարիներով խոսել ենք Ստվերի կրճատումից։ Այս ամբիոնի մոտ գրեթե բոլոր կառավարության ծրագրերը ներկայացնելիս գրեթե բոլոր վարչապետերը խոստումներ կամ ժամկետներ են նշել Ստվերի կրճատման կոռուպցիայի դեմ պայքարին։ Եվ շատ լավ հասկանալով, որ դա ոչ միայն քաղաքական կամքի խնդիր է, այլ ողջ կոռուպցիոն համակարգի կազմակերպման հարցն է, որն այլ տարբերակով քան հեղափոխությամբ հնարավոր չէ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ հանդիպումից հետո հարցին, թե ինչ էին քննարկում Էդմոն Մարուկյանի հետ, նա պատասխանել է. Սուրճ էին խմում։ Վարչապետն այլևս որևէ հարցի չի պատասխանել։ Ինչ հարցերի շուրջ խոսեցի։ Այդքան տևական ժամանակ սուրճ էիք խմում։ Ներողություն։ Պաշինյան, խնդրում եմ մեկնաբանեք, ինչ հարցեր եք քննարկում սուրճի բաժակից։ Ես ներողություն եմ խնդրում, ես հարցերին չեմ պատասխանում։ Հետաքրքիր է, ընդդիմադիր ֆրակցիայի ղեկավարը։ Ես ներողություն եմ խնդրում, ես հարցերին չեմ պատասխանում։ Էդմոն Մարուկյանը նախորդին հրավիրել էր Հայաստանի արտգործնախարարին սուրճ խմելու եւ զրուցելու Արցախի հիմնախնդրի հետ կապված մտահոգությունների շահարկումների վերաբերյալ։ Այսօր էլ վարչապետին է հրավիրել նույն թեմայով, այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Նշենք, որ ազգային ժողովում տեղի էր ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հանդիպումը։ Մարուկյանի խոսքով Արցախի հարցն այն հարցն է, որը բոլորին է հետաքրքրում։ Այդ մասով տարաձայնություն չկա։ Արցախի հարցը այն հարցն է, որ բոլորս այս առումով համախմբված։ Այսինքն այս տարաձայնության այս մասով հարց չկա։ Երեկվա հարց ու պատասխանի ժամանակ նաև արված հայտարարությունը հայ ժողովրդի ցանկությունների հետ կապված Արցախի
ինքնորոշման, կարգավիճակի եւ այլն հետ կապված։ Այսինքն մենք ժամանակ առ ժամանակ կարծում եմ կարիք կա նման քննարկումներ ունենալու, նման ճշտումներ ունենալու։ Արգոս նախարին վերջի անգամ երևի թե մի 6 ամիս առաջ ենք մենք հրավիրել։ Այսինքն սպառիչ չէին նրանց պատասխանները նաև ամբիոնից, որ հնչեցումը սպառիչ չէին, որոշեցիք այդ հարցով նայել։ Կարճ կարող եմ ասել, որ ինձ համար Արցախի հիմնախնդրով այս պահին այն եղած շահարկումները, որոնք կան, դրանք բոլորը ինձ համար եւ ի սկզբանե փառատված էին եւ հիմա այլ առավել եւս փառատված։ Շտապօգնության 12 աշխատակիցների մոտ կորոնավիրուս է հայտնաբերվել։ Այսօր հրավիրած ասուլիսում այս մասին ասել է շտապօգնություն փակբաժնետիրական ընկերության տնօրեն Թագուի Ստեփանյանը։ Ասիմպտոմ վարակվածներ են, ոչ մի կլինիկական պատկեր չունեն այդ մարդիկ, նշել է նա։ Վարակված աշխատակիցները Թագուի Ստեփանյանի տեղեկացմամբ մեկուսացված են համապատասխան հաստատություններում։ Այսօր մենք ունենք 12 հոգի, ում տեստավորման կատարելու դեպքում մենք ստացանք 12 դեպք կորոնավիրուսով վարակվածների, բայց ասիմպտոմ վարակվածներ են, որտեղ ոչ մի կլինիկական պատկեր չունեն այդ մարդիկ և ուղղակի իրանք մեկուսացված են համապատասխան բուժ հաստատություններում։ Մնասեմ, որ անցյալ ամիս քաղաքապետի կողմից հատկացվել է գումար, որի արդյունքում պարգևատրվել են շտապօգնության աշխատակիցները, այն աշխատակիցները կոնկրետ, ովքեր որ բուն օջախում են աշխատել, դա բժիշկներն են, բուժքույրերը եւ վարորդները։ Բժիշկները պարգևատրվել են 95,000 դրամի չափով, բուժքույրերն ու վարորդները 70,000 դրամի չափով։ Շտապօգնության ծառայության կողմից պարգևատրվել են նաև բժիշկ կարգավարները 103 ծառայության, որտեղ որ կոնկրետ ստանում ենք մենք շտապօգնության կանչերի այդ կենտրոնում ավագ բժիշկները, եւ բուժքույրերը։ Չի բարդացնում մեր մնացած քաղաքացիների սպասարկումը, որովհետեւ ինչպես նշեցի, մեր կանչերի թիվը բավականին իջել է այսօրվա դրությամբ եւ կորոնավիրուսով։ Ի սկզբանե նախ պետք է նշեմ, որ կանչի մեկնելիս մենք չգիտենք ինչ կանչ ենք սպասարկելու եւ եթե կասկած լինում կորոնավիրուսով վարակված հիվանդի մոտ գտնվելիս, այդ ժամանակ արդեն կազմակերպում է հիվանդը, տեղափոխվում է համապատասխան հիվանդանոց, որ ախտորոշվի կորոնավիրուս է թե ոչ, այնուհետև մենք նորմալ հասնում ենք մեր մնացած կանչերի, բոլորովին աշխատանքը չի խափանվում։ Ամենամեծ կարևոր խնդիրը, որը որ ի սկզբանե լուծվել է հենց առաջի հիվանդին ախտորոշելուց հետո, դա բրիգադների, աշխատակիցների անվտանգության խնդիրն է, երբ ձեռք բերվեցին մեծականակ դիմակների, խալաթների միանգամվա օգտագործելու, այնուհետև արդեն համապատասխան հագուստ ձեռք բերելու, և ամենակարևոր խնդիրը այդ էր այդ ժամանակ, և բավականին արագ այդ խնդիրը լուծվեց, ձեռք բերեցինք համապատասխան պարագաներ և ուրիշ խնդիր կարելի ասել չունենք։ Չինաստան, Իսպանիա, Իտալիա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա, Ռուսաստան, Գերմանիա, Ֆրանսիա։ Սրանք աշխարհը ցնցած նոր կորոնավիրուսով վարակվածների թվով առաջատար երկրներն են։ Աշխարհը շարունակում է պայքարել, մարդիկ վարակվում են։ Բժիշկները հավատարիմ մնում Հիպոկրատի իրենց երթմանը։ Հայաստանում նույնպես COVID-19-ի վիճակագրությունը մտահոգիչ է։ Վերջին օրերին պաշտոնական տվյալները փաստում են, որ մեր հանրապետությունում այդքան էլ լուրջ չեն վերաբերում վարակի գոյությանը։ Իսկ վարակվածներին սկսում են քարկոծել սոցիալ թակներում լրատվամիջոցներն առանց թույլտվության տարածում են վարակակիրների անձնական տվյալները։ Իսկ թե ինչ է կատարվում նյութերի տակ մեկնաբանություններում, նույնիսկ տհաճ է այդ երևույթին անդրադառնալը։ Մարդու անձնական և ընտանեկան կյանքի մանրամասները քննարկելը անձեռն մխելիության խախտում է։ Հատկապես այս համավարակի շրջանում դրա ականատեսը եղանք սկսած վարակի առաջին մեծ օջախից մինչև հանրությանը քիչ թե շատ հայտնի մարդու վարակված լինելու փաստերով։ Խոսքը հատկապես մի շարք լրատվամիջոցներին է վերաբերվում, երբ տարբեր կայքերի լրագրող
հետևանքներ են տարածում COVID-19-ի մասին մոռանում են կամ չեն փորձում առաջին հերթին թույլտվություն վերցնել այն մարդուց, որի մասին գրում են, կամ եթե որոշ չափով դեռ լրատվամիջոցը պահպանում է էթիկայի կանոնները, հանդես գալ այնպիսի տեքստով, որն առավել քիչ զգայուն և խոցելի կլինի։ Լրատվական գործունեություն իրականացնողները սկսում են փորփրել մարդու անձնական կյանքը, հրապարակում նյութեր, որից հետո քաղաքացիներն էլ իրենց հերթին են սկսում տարաբնույթ մեկնաբանություններով ավելի խոցել առանց այդ էլ առողջական ու հոգեպես ծանր վիճակում գտնվող իրենց համակաղակացիներին։ Ծավալվում են, հասնելով մինչև անթույլատրելի սամանները։ Մնում է ենթադրել, որ լրատվամիջոցը մի քանի լայք ստանալու համար մոռանում է էթիկայի մարդու անձնական կյանք առանց թույլտվության ներխուժելու մասին կանոնները։ Պատասխանատվության բացակայություն և էթիկայի կանոնների խախտում։ Մնում է հորդորել 4-րդ իշխանության ներկայացուցիչներին պահել զանգվածային լրատվամիջոցների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով նախատեսված հոդվածները և հատկապես համավարակի ընթացքում զերծ մնալ չճշտված տեղեկատվություն տարածելուց։ Միացյալ Նահանգներում կորոնավիրուսով հիվանդների թիվը չորեքշաբթի օրվա երկրորդ կեսին հասել է մոտ 1,213,000, ըստ Ջոն Հոփկինսի համալսարանի կորոնավիրուսի կենտրոնի տվյալների։ Երկրում մահացության դեպքերի թիվն անցել է 71,000-ը։ Մեծ Բրիտանիան դարձել է COVID-19-ից Եվրոպայի ամենաշատ տուժած երկիրը, ու պաշտոնական տվյալներով գրանցվել է ավելի քան 30,000 զոհ, որը Եվրոպայի ամենաբարձր թիվն է։ Չնայած դրան, երկրի արտգործնախարար Դոմինիկ Ռաաբը հայտնել է, որ ապրիլի 24-ից հիվանդանոցներում արձանագրվում է ամենօրյա մահվան դեպքերի նվազում, մինչդեռ ծերանոցներում և խնամքի կենտրոններում զոհերի թիվն աճում է։ Արտգործնախարարը չի բացառել, որ երկիրը վերապրել է իր համավարակի գագաթնակետը, սակայն ընդդիմությունը պնդում է, որ դեռ վաղ է խոսել դրա մասին։ Իտալիայում այս օրերին շարունակվում է COVID-19-ի և վերակենդանացման բաժանմունք տեղափոխման դեպքերի անկման միտումը։ Առողջապահության ոլորտի պատասխանատուները հաղորդում են երկրում մոտ 215,000 դեպքերի և ավելի քան 29,000 զոհերի մասին։ Ապրիլի 20-ից այստեղ առաջին անգամ գրանցվեց ընդհանուր վարակման դեպքերի անկում։ Չորեքշաբթի օրվա դրությամբ Ֆրանսիայում արձանագրվել է ավելի քան 25,000 մահվան դեպք, որից 330-ն արձանագրվել են վերջին 24 ժամվա ընթացքում։ Վարակվածներից մոտ 25,000 հիվանդ հոսպիտալացված է։ Այստեղ ևս արձանագրվել է հիվանդների թվի շարունակական անկման միտում, այս պահին ընդհանուր հիվանդների թիվը Ֆրանսիայում կազմում է ավելի քան 170,000։ Նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ ֆրանսիացիները ստիպված կլինեն անցկացնել ամառային արձակուրդները տանը, քանի որ միջազգային ուղևորությունները հնարավոր է լինեն սահմանափակ համավարակի նոր ալիքից խուսափելու համար։ Իսկ Գերմանիայում վարակիչ հիվանդությունների ինստիտուտը նախազգուշացրել է կորոնավիրուսի երկրորդ և երրորդ հավանական ալիքների մասին։ Այս հայտարարությունը հնչել է այն ժամանակ, երբ Եվրամիության շատ երկրներ սկսել են թեթևացնել արգելափակումները COVID-19 դեպքերի գագաթնակետին հասնելուց հետո։ Գերմանիայում COVID-19 դեպքերը 1 օրվա ընթացքում աճել են 685-ով, հասնելով ավելի քան 167,000-ի։ Երկրում մահացության դեպքերը ևս աճել են մոտենալով 7,000-ի։ Մինչ գլոբալ տնտեսությունը ճգնաժամի մեջ է համաճարակի ֆոնին, Ասիայի որոշ արդյունաբերական երկրներ վերապրում են բում, կապված մարդկանց տներում մնալու փաստի հետ։ Հարավային Կորեայի առցանց գնումները երկնիշ աճ են գրանցել, քանի որ սպառողները խուսափում են խանութներ գնալուց ու ավելի շատ գնումներ են կատարում առցանց։ Մարտ ամսից առցանց գնումները կազմել են ավելի քան 10 տրիլիոն դոլար, ինչը մոտ 12%-ով ավելի բարձր նախորդ տարվա ցուցանիշներից։ Կիրակի օրվանից Թայլանդը վերսկսում է որոշ ձեռնարկությունների աշխատանքը։ Այստեղ արձանագրվել է COVID-19-ով նոր դեպքերի թվի նվազում, իսկ Հնդկաստանում ընդհանուր դեպքերի թիվն անցել է 50,000-ը։ Այստեղ արդեն 43-րդ օրն է գործում է հատուկ դրություն։ Հայաստանում այս օրերին ևս արձանագրվել է վարակման դեպքերի ու մահերի աճ։ Ըստ Ջոն Հոփկինսի կենտրոնի տվյալների, չորեքշաբթի օրվա դրությամբ ընդհանուր վարակվածների թիվը Հայաստանում կազմել է 2782 հիվանդ, կորոնավիրուսի պատճառով մահացել է 40 մարդ։ Ադրբեջանում ընդհանուր հիվանդների թիվը չորեքշաբթի օրվա դրությամբ հասել է 2127-ի, մահացել է 28 մարդ, իսկ Վրաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը կազմել է 610 մարդ, համավարակից մահացել է 9 հիվանդ։ ԱՄՆ-ի սենատորները վերադառնում են կոնգրես, չնայած այն հանգամանքին, որ մայրաքաղաք Վաշինգտոնում կորոնավիրուսի հայտնաբերված դեպքերի թիվը շարունակում է աճել։ Նրանք այստեղ են լսելու համարազգային հետախուզության տնօրենի պաշտոնում Թրամփի կողմից նշանակված Ջոն Ռեդքլիֆին։ Օրակարգում դրված է նրան այս պաշտոնում հաստատելու հարցը։ Ռեդքլիֆը ասում է, թե իր համար առաջնահերթությունը լինելու է պարզել կորոնավիրուսի ծագման վայրը։
Հետախուզական գործակալությունների միությունը մանդրամասնորեն է կենտրոնանալու այն հարցի վրա, թե ինչպես դա պատահեց և երբ պատահեց, և այս պահին Չինաստանը համարում եմ այս գործում որպես գլխավոր պատասխանատու, ասել է նա։ Կոնգրեսը նախադեպը չունեցող 3 տրիլիոն դոլարի օգնության փաթեթ է հաստատել, օգնելու համար վերականգնել տնտեսությունն ու հարթել հասարակական առողջապահական ճգնաժամը։ Հիմա օրենսդիրները ուզում են, որ ուժեղ վերահսկողություն հաստատվի այդ գումարների վրա, որպեսզի հսկա հատկացումը օգտագործվի խելամտորեն։ Դեմոկրատ սենատոր Շերոդ Բրաունը մյուս դեմոկրատների հետ միասին բողոքում է, որ հանրապետական ղեկավարությունը իրենց կյանքը վտանգի տակ դնելով հրավիրում են իրենց այստեղ իրենց պաշտոններում Թրամփի ներկայացրած թեկնածուներին հաստատելու համար։ Իսկ երբ աշխարհում և այդ թվում հարավային Կորեայում և Կանադայում կորոնավիրուսի տարածման կորագիծը հարթվում է, Միացյալ Նահանգները, որը հաճախ համարվում է աշխարհի առաջնորդը, այս հարցում կաղում է, բողոքում է սենատի փոքրամասնության դեմոկրատ ղեկավար Չակ Շումերը։ Քաղաքական լարվածությունը խորանում է նաև ամերիկյան տնտեսությունը վերականգնելու նպատակով օգնության փաթեթի հաջորդ փուլը իրականացնելու հարցի շուրջ։ Ներկայացուցիչների պալատի նախագահ դեմոկրատ կոնգրեսական Պելոսին պատրաստվում է իր կուսակցության գաղափարները այս հարցի շուրջ ներկայացնել այս շաբաթավերջին։ Հիշեցնենք, որ հակառակ սենատին, որի անդամները ժամանել են նշանակումները հաստատելու համար, ներկայացուցիչների պալատը իր աշխատանքները շարունակում է առցանց։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը ելույթ է ունեցել հայրենական պատերազմի 75-ամյակին նվիրված տեսակոնֆերանսի ժամանակ։ Ազգային ժողովի նախագահը սուր պատասխան է տվել Ադրբեջանի Միլիմեջլիսի նախագահին։ Великая победа была достигнута также благодаря самоотверженности и отваге более 600 тысяч армян. Сотни тысяч наших соотечественников во имя победы пали на фронтах Великой Отечественной войны. Причем цифра эта довольно-таки внушительная, если учесть соотношение численности нашего народа и числа жертв. Свыше 100 сыновей нашего народа удостоены звания Героя Советского Союза. Среди них также такие великие полководцы, как маршалы Баграмян, Хамферианс, Бабаджанян, адмирал Исаков. Какой большой вклад внесли в победу разведчики армяне Геворг и Гуар Фартанян. Насчет неприемлемой выпадки касательно Гарагина Нжде я хочу отметить следующее. Премьер-министр Армении Никол Пашинян в Ашхабаде на саммите глав стран СНГ в октябре прошлого года отметил, что Армения поддерживает любые конструктивные шаги, направленные на объективное освещение исторических событий времен Второй мировой войны и выступает против попыток их субъективной интерпретации. Считаем неуместным проведение параллелей между нацистами и Гарагином Нжде. Призываем коллег подробно ознакомиться с биографией Нжде и понять его важность для армянского народа. Гарагин Нжде – политический деятель и герой Армении, который посвятил свою жизнь борьбе за независимость и свободу Армении. В начале 20 века он боролся против турецкой оккупации в составе болгарской армии в ходе Балканской войны, а в годы Первой мировой в составе русской армии, за что награжден многочисленными орденами, удостоен Георгиевского креста со стороны царской армии. Во время Второй мировой войны основной целью Гарагина Нжде было предотвращение возможного вторжения Турции в Советскую Армению в случае захвата немцами Закавказья. Так что еще раз призываю подробно ознакомиться с историческими фактами и больше не допускать такого. Նույնիսկ խիստ սահմանափակումների ընթացքում հանրային ռադիոյի եթերում հաղորդման կոչնակները չեն լրել, եղել են նոր պատմություններ ոգեշնչող հերոսներով։ Ազատ տեղաշարժ չէր կարելի, գործընկերների պես ձայնագրման ստուդիան տեղափոխեց տուն։
Փորձում եմ ինչ-որ բաներ գտնել, որով հնարավոր լինի հաղորդումը իսկապես լավը սարքել, այսինքն մարդը չմիացնի ռադիոընդունիչը ու մտածի, որ ուղղակի ինչ-որ բան է սարել իր համար, այլ հասկանա, որ դու անգամ տնից իսկապես ամեն ջանք կործադրել ես, որպեսզի ինքը ունենա որակյալ եւ ամենակարևորը հետաքրքիր հաղորդում։ Աշխատանքի չծրագրած պայմաններին հարմարվել է հեշտ, տանը գրեթե բոլորն էլ համակերպվել են ձայնագրող սարքերին էլ, հեռահար հարցազրույցներին էլ։ Ձագուկ, եկար դու։ Ռաֆին տանը պատրաստված ռադիոհաղորդումների առաջինում կնդիրն է, աշխատանքն ու փոքրիկի խնամքը համատեղել ստացվում է անխոչնդոտ։ Իրականում, եթե աշխատանքդ սիրում ես, միշտ կարող ես գտնել ելքեր ու լուծումներ, իսկ ես իմ աշխատանքը շատ եմ սիրում։ Այլ ուծում չգտնելով Սփյուռքի հանձնակատարի գրասենյակն էլ մեծ իմաստամբ աշխատակիցների աշխատանքը սկսեց կազմակերպել հեռահար, թեև հիմա տեղաշարժի սահմանափակումները հանվել են, բայց լիանան աշխատավայր հյուրեր եկել կարճ ժամանակով։ Նոր տիպի կորոնավիրուսի տարածումը կանխելու համար նախորդ մեկ ամսվա աշխատելաոճը շարունակում են։ Հեռահար աշխատելով աշխատանքի արդյունավետությունը եւ արդյունքը չի տուժել։ Արդյունավետության համար համակարգիչը պետք ու որակյալ ինտերնետային կապ ունեն։ Աշխատում են 24/7 ռեժիմով, տալիս են խորհրդատվություն, տեսակապով կազմակերպում են քննարկումներ։ Երբ մեզ մոտ գիշեր է, օվկիանոսից այն կողմ նոր-նոր արթնանում է Սփյուռքը, նրանց հետ կապի մեջ պետք է լինել անընդհատ։ Մարդիկ տարբեր երկրներից անընդհատ զանգում են, հղում են իրենց հարցերը կապված ամենատարբեր թեմաների հետ, թե ինչով կարող են Սփյուռքը օգտակար լինել Հայաստանին այս արտակարգ իրավիճակի պայմաններում, Հայաստանը ինչով կարող է օգտակար լինել Սփյուռքին արտակարգ վիճակի պայմաններում։ Հեռահար աշխատում են նաև ծրագրավորողները, նախկինում էլ նման փորձ ունեցել են։ Արեգի թիմը հիմա սոց աշխատող ռոբոտ է նախագծում։ Բարթեմյան ինժեներական աշխատանքների կազմակերպումը ստիպված են տեխնիկան տեղից տեղ տեղափոխել։ Պետք է ծրագրային մասը աշխատի հենց ֆիզիկական սարքավորումների հետ, այդ մասով ոնց որ արդեն մեր տանը օրինակ կարող ենք մերենք մեր տուն տեստավորենք։ Իրավիճակից ամենաշատ շահածը մեկամյա Էմիլին է։ Հայրիկի պայմանական աշխատասենյակից մայրիկի աշխատավայր հասնելը մի քանի քայլ է։ Մամայի խանգարի, ելքո ձևերով, ոնց ես խանգարում։ Հակված են հեռահար աշխատանքի հնարավորությունից օգտվել նաև հետագայում, երբ վարակն ու սահմանափակումներն ավարտվեն։ Ժամանակ առ ժամանակ հարազատների ինտերակցիայով աշխատելը հարմար է։ Մայիսի 1-ին ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում հաղորդում ստացվեց, որ երեխաների աջակցության կենտրոններից մեկում ծեծգրտուք է եղել կանտուժածներ։ Քիչ անց հիվանդանոցից հայտնեցին, որ դանակահարված վիճակում բուժօգնության է տեղափոխվել 17-ամյա մի պատանի, ըստ բժշկի նաև վիճակի չէր հաղորդում տալու։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ վիճաբանության ժամանակ պատանուն դանակահարել է նույն կենտրոնի նախկին սաներից 19-ամյա մի երիտասարդ, որը բացատրական աշխատանքի նորիվ ներկայացավ բաժին եւ խոստովանեց կատարածը։ Դեպքի հաջորդ օրը մայիսի 2-ին ժամը 14:40-ին հիվանդանոցից ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում կրկին հաղորդում ստացվեց մարմնական վնասվածքով բուժօգնության տեղափոխված մեկ այլ պատանու վերաբերյալ, որը եւս երեխաների աջակցության կենտրոնի սաներից է։ Տուժածի մոտ ախտորոշվել էր գանգուղեղային տրավմա։ Պարզվեց, որ նա վնասվածքը ստացել է նույն վիճաբանության ժամանակ, ոստիկանություն ներկայացած երիտասարդներ ոտքերով խփելու մարմնական վնասվածք պատճառ են նրան։ Նշանակվել է բժշկական փորձակնություն, հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել եւ արգրավվել է, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ապրիլի 30-ին ոստիկանության Ախուրյանի բաժնում հաղորդում էր ստացվել, որ Շիրակի մարզի Բենյամին գյուղի վարչական տարածքում գտնվող համայնքին պատկանող դաշտի խողովակաշարից գողացել են խողովակներ։ Նույն օրը ոստիկանության Ախուրյանի բաժին հրավիրված համայնքապետը հայտնել է, որ գողացել են 5x5 մետր երկարության ցինկապատ խողովակներ։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ Ախուրյանի ոստիկանները պարզել են գողությունը կատարելու մեջ կասկածվող անձի ինքնությունը։ 30-ամյա տղամարդը ոստիկանության Ախուրյանի բաժնում խոստովանական բացատրություն է տվել, որ ապրիլի 15-ին նշված գողությունը կատարել է ինքը։ Գողոնը հայտնաբերվել եւ արգրավվել է, վնասի չափը պարզվում են, քննությունը շարունակվում է։